Ամերիկյան միացյալ նահանգներին եւ մասնավորապես Կալիֆոռնիա գլենդե այս հայահոց շրջանեն գողջունեմ մեր ունգընտիրները այստեղ եւ իսպիրս աշխարի մեծ ուրախություն մներ ինձի համար երբ այս մի քանի օրվան իմ այցելությանս ընթացքին հանդիպեցա հայորդիներու հավատացյալներու այստեղ որոնք բահած են մեր ավանդությունները մեր սովորությունները ինչպես նաև բահած են դագավին իրենց բահեցողության եւ աղոթքի հոգին եւ նաեւ իրենց եկեղեցի հաջախելու սովորությունը եւ նա մարավանդ ուրախություն էր ինձի համար երբ հանդիպեցա մի քանիներու որոնք մեծ պատկարանքով գբահեն Սուրբ Սարգիս զորավարի պարակիզներու մեջ բահկը, որում մասին է, որ այսօր գուզեմ ցեզի խոսիլ, հստակացնելու մեր սիրելի հավատացյալներուն ամեն դեր, թե խորքի մեջ այս բահկը Սուրբ Սարգիսի բահկը չէ, որովհետև ըստ մեր եկեղեցվո օրենքներուն սուրբերը բահկ չունին, այլ այս բահկը գոչվի առաջավորած բահկ։ Առաջավորած այս բահկը սիրելիներ միջնաթարյան շրջաններեն սկսյալ թյուրեմացապար անվանված է Սուրբ Սարգիս զորավարի բահկ։ Ինչու՞, նկատելով, որ առաջավորած բահկի հաջորդ շաբաթ օրը մեր հայ առաքելական եկեղեցին գդոնե Սուրբ Սարգիս զորավարի դոնը։ Եվ այս բահկը, առաջավորած բահկը նկատի ունիմ, յուրահատուկ է հայաստանյայց առաքելական Սուրբ եկեղեցու։ Սակայն ըստ մատենագիրներու դեղեցության առաջավորած բահկը հին ժամանակներուն նաև գոյություն ունեցած է հույներուն եւ լադիններու մոտ։ Սակայն ինչ է այս առաջավորած բահկը։ Ինչպես ասինք, ան յուրահատուկ է հայ առաքելական եկեղեցու, որ ըստ ավանդության սահմանված է Սուրբ Գրիգոր Լուսավորիչի գոմեն։ Եվ այս բահկը մեծ բահկեն երեք շաբաթներ առաջ դեղի ունենա։ Եվ կարևորագույն եւ առաջին բահկերեն մեկն է մեր եկեղեցու մեջ, ուր կբահանջվի խիստ բահեցողություն։ Հին ժամանակներուն այնքան խիստ էր այս բահեցողությունը, որ գթույլադրվեր միայն ուտել աղ ու հաց։ Եվ այդ օրերուն, այսինքն այդ բահեցողության օրերուն, չէր արդոնվեր պատարակներ մատուցանել եւ կամ նույնիսկ չէր արդոնվեր Սուրբ Գիրք կարդալ կամ ավետարան կարդալ եկեղեցու մեջ։ Ըստ դարբեր մեկնաբանություններուն այս բահկը առաջավորած բահկ է գոչված իբրև աստարարություն եւ պատրաստություն մեծ բահկի համար, որ պիտի լա երեք շաբաթներ ետք, եւ նաեւ այս բահկը գոչված է իբրև հայոց բահկ, Հայաստանի
հոգևոր լուսավորությունը խորհրդանշող։ Դարբեր բացադրություն ունի նաև այս առաջավորած բաղկը։ Աստված 6-րդ օրը ստեղծեց մարդը, հետո միայն 5-րդ օրն է, որ իրեն հրաման տվավ ուտելու, ինչպես կգարտանք Ձրնտոց գրքի առաջին գլխու 29-րդ համարեն մինչև 30-31-րդ համարները։ Եվ ճուդիկի այս 5-րդ օրն է, որում կարգնարգե առաջավորած բահքը։ Առաջավորած բահքի 5-րդ օրը ուրպատ կզուկաթիվի։ Եվ այս ուրպատ օրը, 5-րդ օրը, գիհիշադակվի Սուրբ Հովանես Մարգարեի քարոզությունը և նինվեացիներու աբաշխարությունը, որում մասին, եթե Աստված մեզի գյանք տվավ և առիթ ունեցանք, հարաճիգային պիտի խոսիմ այդ մասին։ Սակայն, Հագարակ Հովնան Մարգարեի քարոզության և նինվեացիներու աբաշխարության այս դոնը բնավ երբ երբեք նույնիսկ Հովնան Մարգարեի դոնը չէ, այլ իբրև աբաշխարության մեծ դոնը կամ պատրաստությունը կամ օրինակը բահեցողության։ Նաև առաջավորած բահքի խորհուրդը այն է, հետանոսական աբագանություններեն, աթամական մեղքի մարդկային 5 սկայրանքներեն սրպվիլն է, մակրվիլն է։ Մեր եկեղեցու հին օրենքներու մեջ նաև կգարտանք, որ նույնիսկ մգրդութենե առաջ 5 օր ծոմապահություն կբահանջվեր։ Եվ մեր պատմության մեջ նաև գգարտանք, թե Սուրբ Գրիգոր Լուսավորիչը ճիշտ միևնույն օրենքը սահմանեց, դրտած 3-րդ թագավորին և անոր հետ եղողներուն մգրդութենեն առաջ, անոնք բարդավոր էին 5 օր ծոմ պահել, որպեսի պատրաստվին մգրդության։ Եվ այդ ծոմաբահութենեն յետք անոնք մգրդվեցան և բրգվեցան այսը հարութենեն։ Եվ ճիշտ այս պատճառովալ այս առաջավորած բահքը նաև գգոչվի բրգության բահք, որովհետև ինչպես ասինք, դրտած 3-րդ թագավորը և բոլոր անոնք, որոնք իրեն հետ էին, մգրդվեցան, բրգվեցան այս հարության հիվանդութենեն։ Գշնորհավորենք, գքնահադենք, նաև գործնենք բոլոր անոնց, որոնք այս առաջավորած բահքը բահեցին, որպես աստարարություն և որպես պատրաստություն այս եկող մեծ բահքի շրջանին։ Իսկ անոնք, որոնք առիթ չունեցան կամ պատճառներ ունեցան այս առաջավորած բահքը կամ ծոմաբահությունը չնելու, գհրավիրենք իրենց, որ հարաճիգա մեծ բահքի շրջանին, անպայմանորեն վայելեն բահքի օրհնությունը, որովհետև բահքը առիթ մնե մեզ մեր յուրաքանչյուրին, որ մենք մեր մարմնավոր ցանկություններեն հերու մնանք, ինչպես նաև առիթ մնե, որ մենք հոգևորապես զորանանք։ Բայց չմոռնանք, որ բահքի հետ զուգահեռ
աղոտքի պիտի նվիրվինք, որովհետև աղոտքը շատ կարևոր է, և պահքը առանց աղոտքի մեծ զորություն և իմաստ չունենար։ Հետևաբար, որովհետև պահքը մեր հոգիները զորացնելու համար է, այդ հոգիի սնունդը աղոտքն է։ Պահքը նաև, սիրելիներ, մեր կյանքի մեջ պետք է նպատակ ունենա։ Ինչպես տեսանք, նինվեացիները բահեցողությամբ փրկվեցան աստուծո թատաբարդութենեն։ Նաև մեր պատմության մեջ տեսանք, դրդատակավորը և իր հետ եղողները փրկվեցան նաև այսահարութենեն։ Հետևաբար, սիրելիներ, դու այս եգող մեծ բահքի շրջանը առիթմը ըլա մեզ մեր յուրականչյուրին մեր հոգևոր նպատակները կատարելա գործելու համար։ Եվ դո մեր այդ հոգևոր նպատակներեն մեկը ըլա աղոթենք հայ եկեղեցվո անսասանության և աղոթենք հայ ժողովրդի արդնության։ Ըստ մեր տիրոջ խոսքերուն, կան թևեր, կան հիվանդություններ, կան դժվարություններ, որոնք չենք կրնար բուժել և հաղթահարել, եթե ոչ աղոթքով և ծոմապահությամբ։ Հետևաբար, միասնապար այս մեծ բահքի շրջանին աղոթենք մեր եկեղեցվո հոգևոր գայունության համար, աղոթենք մեր եկեղեցական թասի ու եկևոր հայրերու հոգիի առաջնորդության համար, որպեսի Աստված ավելի ևս զիրենք զորացնե, Սուրբ հոգիով առաջնորդ է, որպեսի անոնք գարենան մեր եկեղեցվո այս նավը առաջնորդել և հասցնել դեպի նավահանգիստ։ Եվ ամենակարևորը, սիրելիներ, թող մեծ բահքի այս շրջանը աբաշխարության առիթմը ըլա մեզ մեր յուրականչյուրին համար։ Եվ աբաշխարության այս օրերուն, աբաշխարության շարագանակրի հետ միասին, ասենք, զմոլորյալ ծարայս խնդրյադեր և մի թադաբարդեր զիս իհավուրն այցելության կոմարդասե։ Մոլորեցա իհոդեքում է հովիվ պարի, խնդրյազիս ըս մոլորյալս և արժանավորյա, խարնիլ իհոդքո Քրիստոս,